Բան Սարգսյան, չեք կարծում, որպիսի ավելի մեծ կշիր, ավելի մեծ ազդեցություն ունեն այդ բանաձևը, գուցե պետք է, որ ևս մի քանի երկրներ նման բանաձևեր ընդունեն, թե չեք ստացվի միայն Ֆրանսիան դա արեց։ Ես կարծում եմ, որ Ֆրանսիան… Եվ արդյոք դրա հավանականությունը հիմքերը կա, որ մենք այդպիսի սպասումներ ունենանք։ Նախ ես կարծում եմ, որ Ֆրանսիան շատ լուրջ ազդեցություն ունեցող երկիր է և թերագնահատել Ֆրանսիայի ազդեցությունը չի կարելի։ Թուրքիան երկար տարիներ է ձգտում է, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ դառնա, ունենալով լուրջ տնտեսություն, ունենալով Եվրոպայում ամենամեծ բանակը, ունենալով նաև ռազմական և տնտեսական լուրջ հնարավորություններ, Թուրքիային այդ հնարավորությունը առեսօր չունի։ Իսկ Ֆրանսիան ունի, Ֆրանսիան նաև միջուկային երկիր է, և Ֆրանսիայի ազդեցությունը, Ֆրանսիայի տեսակետը, թեկուզ միայնակ տեսակետը իմ կարծիքով թերագնահատելի չի։ Այո, ու այս ուղղությամբ Հայաստանի իշխանությունները պիտի շատ լուրջ աշխատանք կատարեն։ Ոչ թե անընդհատ պնդեն, որ այ մեր որոշումները ռուսական ուղեցրում են, որ մենք բոլոր խնդիրները տեսնում ենք ռուսական ուղեցրում, որ խաղարարները կարող են միայն ռուսական լինել եւ այլ։ Այլ պիտի աշխատեն աշխարի բոլոր երկրների հետ։ Նույնը շատ հնարավոր է տեղի ունենա, եթե Հայաստանի արտաքին դիվանագիտական կորպուսը շատ լուրջ աշխատի Կանադայի հետ։ Ես վստահ եմ, որ Կանադայի իշխանությունները հաջորդ քայլը կարող են անել Կանադայի իշխանությունները, եթե մենք այդ ճիշտ անենք։ Այդ միանշանակ կարող է անել նաև Միացյալ Նահանգները եւ վերջին լսումները այդ մասին էին խոսում։ Այսինքն հնարավորությունները կա, դուր կա բացած մեր առաջ։ 44 օրյա պատերազմը մեր առաջ հստակ դուր բացեց, տարանջատման դուր բացեց։ Օգտվում ենք մենք այդ դռից, թե մնում ենք այն նույն համակարգում, ինչում մինչև այսօր մնացել ենք, որում որոշակի հույսեր ենք փափագել ու խապկանքների դաշտում ենք եղել եւ արդյունքն ունեցել ենք այս։ Այստեղ Հայաստանի իշխանության եւ միջազգային հանրության մոտեցումների համադրման մեջ պիտի փնտրել։ Եթե Հայաստանի իշխանությունը գնում է այդ ճանապարհով, ապա այո ճանաչողներ կլինեն։ Ցավոք Հայաստանի իշխանությունները չեն գնում այդ ճանապարհով եւ իրենց իրական ընդդիմությունը այսօր հանդիսանում ենք մենք, որովհետեւ Հայաստանի իշխանությունները եւ Հայաստանի վարչապետը ազգային ժողովի դաշտում խոստովանեց, որ Հայաստանի անվտանգության եւ Արցախի խնդրի լուսման առումով իրենք եւ խորհրդարանական ընդդիմությունը, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը, Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը ընդհանուր կոնսենսուս ունեն։ Նույն մոտեցումն ունեն։ Նիկոլ Փաշինյանն ասաց, եթե իրենք տարբեր մոտեցում ունեն, որ այդ խնդիրը Ռուսաստանի ծրագրերով չպետք է լուծվի, թող բարձրաձայնեն, ոչ ոք չբարձրաձայնեց։ Իրենք կոնսենսուս չունեն մեր հետ, որովհետեւ մենք գտնում ենք, որ այդ բացարձակ հակառակ ուղղությամբ պիտի լուծվեր, որովհետև եթե ենթադրենք մինչև 44 օրյա պատերազմը կարելի էր այլ տեսակետ ունենալ, 44 օրյա պատերազմից հետո նոյեմբերի 9-ի այդ փաստաթղթից, որից հետո Խսնաբերդի, Քարագլուխի, Փարուխի, Աղավնոյի, սեպտեմբերի 13-ին Հայաստանի սահմաններին տեղի ունեցած գործընթացների, հետո ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Ռուսաստանի պահվածքի, հետո հենց պատերազմ մի օրերի անմիջապես այն ժամանակ, որ Ռուսաստանն ասում էր, որ որևէ պարագայում Թուրքիան մշտադիտարկում չի ունենալու, մշտադիտարկման ունենալու հանգամանքի, եւ Սոչիում տեղի ունեցած վերջի հանդիպումը վերջնականապես ապացուցեց, որ Ռուսաստանը ոչ միայն չի ուզում, այլև ուզենալու դեպքում էլ ինքը չունի այդ պոտենցիալը, ինքը չի կարող Հայաստան-Ադրբեջան խաղության համաձայնագրի երաշխավոր լինել, որովհետեւ Ալիևը հաշվի չի առնում Ռուսաստանի տեսակետները, ու Ռուսաստանին ասում է, որ այս թեմա այով քո այդ խոսելու որևէ բան չունեմ։ Ռուսաստանի նախագահը հանգիստ է լռում ու լսում է։ Հետևաբար այս ամեն ինչը հաշվի առնելով նորից հույսերը կապել, որ ռուսական տարբերակով պիտի խնդիրը լուծվի Լեռնային Ղարաբաղ, ես անթույլատրելի ու կոպիտ սխալ է լինելու, որից հետ դարձի ճանապարհը շատ մեծ կորուստներով է լինելու։ Ես զգուշացնում եմ Հայաստանի իշխանությունների, ու այս դեպքում պատասխանատվությունը միանշանակ իրենց վրա է մնալու, ոչ թե նախկինների։